այս ժամի դրությամբ 1:20 է պակաս, քանի հոգի արդեն դիմել։ Դիմման ենք ասել։ Դա մոտավորապես կա։ Մոտավորապես 300 եւ քանի դիմորդ ենք ունեցել, այսինքն երկրորդ լրացուցիչ փուլի համար արդեն։ Լրացուցիչ փուլի համար դե այսօր ենք մենք վերցրել մասնակիցների այն ցանկը, որտեղ թափուր դեղեր կա։ Այժմ մոտ 12 հոգի գրել է թափուր դեղերի համար դիմել է եւ մի քանի հոգի գրում է։ Առաջին 12 հոգի տարբեր բաժինների, որ այո, տարբեր բաժինների դուրս մնացածները դեռ կգան եւ կգրեն։ Կատարում է բացատրական աշխատանք։ Այդ երեխաները արդեն մի անգամ դիում հայտ դրածել են, նրանք արդեն իսկ հաջադեպյակ են, բայց այնուամենայնիվ մենք ծանոթացնում ենք ոչ միայն Երևանի պետական համալսարանի, այլ նաեւ մյուս այլ բուհերի մասնակիցների թափուր դեղերին, որովհետեւ ինչպես առաջին փուլի ժամանակ երեխաները այժմ կարող են գրել տարբեր բուհերի տարբեր մասնակիցներ, որտեղ թափուր դեղեր կան։ Մինչև 2 անվճար, եթե կան այդպիսի անվճար թափուր դեղեր, և մինչև 8 վճարովի մասնակցի։ Ամենաշատ թափուր դեղերը առաջացել են մեր բնագիտական ֆակուլտետներում, այսինքն դրանք մաթեմատիկա, մեխանիկա, ֆիզիկա, ռադիոֆիզիկա, էլեկտրոնիկա, մասնագիտություններն են հիմնականում, ունենք դեղագիտությունում հա քիմիան, էկոլոգիական քիմիան, մեծ թափուր տեղեր ունեն, մաթեմատիկա 28 թափուր տեղ, մեխանիկա 25 թափուր տեղ, ֆիզիկա 37 թափուր տեղ, ռադիոֆիզիկա 26 թափուր տեղ, կիսաուղիների ֆիզիկա եւ միկրոէլեկտրոնիկա 14 թափուր տեղ, քիմիա 22 թափուր տեղ, էկոլոգիական քիմիա 29 թափուր տեղ, երկրաբանություն 13 թափուր տեղ, այստեղ դեղագիտություն 13 թափուր տեղ, ռուսաց լեզուգրականություն 13 թափուր տեղ, ֆրանսերեն լեզուգրականություն 18, հունարեն լեզուգրականություն 17, թարգմանչական գործ գերմաներեն հայերեն 13, եկեղեցաբանություն 5, այսպիսի պատկեր է։ Մի քիչ ավելի քիչ է, մեր բնագիտությունը հիմնականում համալրված է, մենք թափուր անցած տարի մտնել ենք 800 դիմում։ Մենք մեծ ուրախությամբ կընդունենք այդ 300-ը, ուղղակի հոգսի 25-ը պարզվի, թե ինչքան մարդ կա դրական միավորներով, որտեղ այս բնագիտական ֆակուլտետները հիմնականում որտեղ ֆիզիկա, մաթեմատիկա եւ կարծում քիչ դիմորդներ կան, որ երկու առարկայով դուրս են մնացել։ Քիմիա, օրինակ, էկոլոգիական քիմիա մասնագիտությամբ, եթե քիմիա մասնագիտությունը միասնական քննությունից ունեն դրական միավոր, կարող են դպրոցից բերել կենսաբանություն կամ ֆիզիկա, դպրոցի պետական ավարտական քննական գնահատականը կամ տարեկան գնահատականը եւ մասնակցել մրցույթի, ընդունվել այս մասնագիտությունները։ Նույնը վերաբերում է երկրաբանություն, ջրը, օդերոտաբանություն մասնագիտություններ։ Օրինակ երկրաբանությունը մեկ մաթեմատիկայի կարող է դիմել դպրոցից բերելով ֆիզիկայի, ում պետական ավարտական կամ տարեկան գնահատականը։ Երևանի պետական համալսարանը իր հեղինակությունը տարիների ընթացքում ձեռք է բերել նաև այս ֆունդամենտալ մասնագիտությունների արդյունքներով, որտեղ մենք ունենք հրաշալի մասնագետներ, միշտ ունեցել ենք, որոնք ոչ միայն ճանաչված էին նախկինում մեր երկրում, սովետական միությունում նախկին, այլ ամբողջ աշխարհում։ Այսպիսի մասնագիտությունները, օրինակ, ինչպես կարող ենք ասել, ֆիզիկա ներդրող մասնագիտությունը, այսօր իհարկե չկա արտադրություն, զարգացած արտադրություն, պատճառը դա է, որ հետագա աշխատանքի խնդիրն է, մի քիչ ուզում մեր դիմորդներին։ Աշխատավարձը դե ինչպես ամբողջ երկրում ցածր է, հույս ունենալ, որ աշնանաբար դրանցը կբարելավի, բայց այնուամենայնիվ սրանք այն մասնագիտություններն են, առանց որոնց կլասիկ դասական համալսարան չի կարող լինել։ Հայոց մեծ Անցողիկ միավորներ, հա, 7.5-ը հաղթահարված են։ Եկեղեցաբանությունը ձեր սիրելի մասնագիտությունը չէր։ Հետագայում մտածում եք փոխելու բաժինը։ Շնորհակալ եմ։ Եվ ինչպես ընդունեցին ձեզ այս ընդհանուր իրավիճակը։ Շատ բարի, շատ շնորհակալ։